Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, հույս ունեմ լավ եք եւ հույս ունեմ կորոնավիրուսի հետ կապված վերջին լուրերի կապակցությամբ խուճապային տրամադրություններ չունեք, մանավանդ որ իսկապես խուճապային տրամադրություններ ունենալու անհրաժեշտություն չկա, սկսեմ վերջին ամենաթարմ լուրերից, ասեմ, որ մեր հայրենակիցը մոտ ախտորոշվել է կորոնավիրուսի հիվանդացության դեպք, այս պահին շարունակում է ջերմություն չունենալ, այսինքն նրա ըստ էության ոչ մի բողոք չունի, ճիշտ է, նա գտնվում է ինֆեկցիոն հիվանդանոցում, բայց նրա նկատմամբ, այսպես ասած, բուժման որևէ գործողություն չի արվում, որովհետև դրա անհրաժեշտությունը չկա, ջերմություն չունի, բողոք չունի եւ նա կնոջ հետ գտնվում է ուղղակի սենյակում, ուղղակի մարդը նստած է այնտեղ, ժամանակը անց է կացնում այնտեղ։ Սա մեր սիրելի մեկուսացված, եթե կներեք այդ բառի համար, հայրենակիցներից շրջանում նույնպես որևէ մեկը ջերմություն չունի, որևէ ախտանշան չունի, և նրանք պարզապես մեկուսացված են, և էլի ուզում եմ նրանց շնորհակալություն հայտնել, այս պահին մեկուսացված է 31 քաղաքացի, և ուզում եմ շնորհակալություն հայտնեմ, իրոպետ թիվը միատ նորից ճշտեմ, հանկարծ սխալ չասեմ թիվը, 31 քաղաքացի, այո, այս պահին մեկուսացված, և ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր հայրենակիցներին, ովքեր շատ համագործակցված, համագործակցային պահվածք են ցուցաբերել և որևէ կերպ չեն, խնդիր չեն առաջացրել։ Գիտեք, արդեն հայտնի է, որ նրանք տեղավորվել են Ծաղկաձորի Golden Palace հյուրանոցում, և մենք ամեն ինչ անում ենք, որպեսզի նրանց համար ստեղծենք արժանապատիվ պայմաններ, այսինքն հյուրանոցային պայմաններ, 4 աստղանի հյուրանոցային պայմաններ, բայց հիմա ես ուզում եմ ասել, մենք ազդակներ ենք ստանում, որ Ծաղկաձորի հյուրանոցներում համարներ պատվիրած մարդիկ հրաժարվում են պատվերներից, իսկ ոմանք լքում են Ծաղկաձորը, ես ուզում եմ ուղղակի վստահորեն հավաստիացրել, որ որևէ այդպիսի գործողության անհրաժեշտություն չկա, որովհետև այն, որ մեր հայրենակիցները, որոնք մեկուսացվել են Ծաղկաձորում, դրանից իրավիճակի մեջ որևէ բան չի փոխվում, այսինքն նկատի ունեմ Ծաղկաձորում կոնկրետ այդ գործողության արդյունքում համաճարակային իրավիճակը ավելի վատը չի դարձել, ընդհակառակը այդ մարդիկ գտնվում են հսկողության ներքո և նրանք այլ կոնտակտներ այս շրջանում ունենալ չեն կարող, չնայած ասեմ, որ էլի շատ կարևոր է արձանագրել, որ հավանականությունը, որ այդ մարդիկ կվարակվի, նրանց մոտ կախտորոշվի, ինչքան հնարավոր է, որ ախտորոշվի, այնքան էլ հնարավոր է, որ չի ախտորոշվի, որովհետև ինչպես արդեն ասացի, մեր արդեն հաստատված դեպքի մեր պացիենտի կնոջ մոտ վարակ չի հայտնաբերվել, և դա կապված է հիվանդության առանձնահատկություններից, առողջապահության նախարար իր ասուլիսում ասաց, որ հեն որ մարդը վիրուսակիր է, դա չի նշանակում, որ նրա հետ շփվող բոլոր մարդիկ պետքա վարակվեն և հիվանդանան, դրա համար պետք է մի քանի պայմաններ, այդ հիվանդությունը պետք է զարգանա մարդու օրգանիզմում, պետք է վիրուսի քանակը այնքան ավելանա մարդու օրգանիզմում, որ նա արդեն փրշտոցի, շփումների և այլ միջոցով արտահոսի արտաքին աշխարհ, փոխանցվի ուրիշ մարդկանց, այսպիսի իրավիճակ փաստացի մենք դեռևս չունենք, և հույս ունեմ, և ուզում եմ ասել, որ իսկապես խուճապի որևէ անհրաժեշտություն և կարիք չկա, ես ուզում եմ նկարագրել այն գործողությունները, որ 3 տեղի ունեցել, երեկոյան առողջապահության նախարարը զեկուցել է, որ հաստատված դեպք ունենք, և ասել է, որ համոզվելու համար պետք է մենք ևս մեկ տեստ պետք է արվի, որպեսզի համոզվենք, թե ինչքանով է այդ ախտորոշումը իրական,
Եվ գիշերը ժամը 3-ին նա ինձ տեղեկացրել է, որ երկրորդ տեստը նույնպես դրական է եղել, որից հետո ես անմիջապես հեռախոսազրույցներ եմ ունեցել ազգային անվտանգության ծառայության տնօրենի ժամանակավոր պաշտոնակատարի, ոստիկանության պետի ժամանակավոր պաշտոնակատարի հետ և հանձնարարականներ են տրվել, որպեսզի շփման ամբողջ շրջանակը նորից վերստուգվի, նորից պարզվի, որպեսզի շփման մի ռոպե, եթե շփման շրջանակը նորից պարզվի, և շատ կարևոր է արձանագրել, որ այդ գործողությունը հաջողությամբ իրականացված է և ամբողջ դաշտին մենք տիրապետում ենք, թե ում հետ ինչ շփումներ եղել արդեն հետագա գրառումներից արդեն գիտեք, որ ճշտվել է, որ տաքսի չի նստել մեր հայրենակիցը, և ըստ էության հիմա նրանք վատ վիճակում գտնվող հիվանդ մենք ենք, նույնիսկ ջերմություն ունեցող հիվանդ մենք ենք, նու բուժվող հիվանդ այս պահին մենք չունենք։ Հիմա ես ուզում եմ 1-2 բառով, հա, եւ ուզում եմ խնդրել ուղղակի, որ ծաղկաձորից այդ ծաղկաձորը բան չդարձնենք, այսպես ռիսկային գոտի չհամարվի, ծաղկաձորը ընդհանրապես ռիսկային գոտի չի, որովհետեւ այն մյուս հյուրանոցներում կյանքը պետք է բնականոն կերպով շարունակվի, եւ այս գործողության հետ կապված որևէ բան փոխելու անհրաժեշտություն չկա։ Ես ուզում եմ անդրադառնամ հետևյալ թեմային, ուզում եմ հետ գնամ և մեր գործողությունները նկարագրեմ, հարց մեկ, որին թերևս ավելյալ անդրադառնալու կարիք կա, ինչքանով էր ճիշտ, որ մենք լրիվ օթային հաղորդակցությունը միանգամից Իրանի հետ չփակեցին։ Ես ուզում եմ ասել, որ ընդհանրապես պատկերացրեք այսպիսի իրավիճակ, որ ձեզնից մեկը, օրինակ, գնացել է գործողման կամ որևէ այլ նպատակով գնացել է Իրան Իսլամական Հանրապետություն, Հայաստանի քաղաքացի, եւ հաջորդ օրը իմանում է, որ ինքը այլևս չի կարող Հայաստան վերադառնալ, որովհետեւ Իրանում այսպիսի հիվանդությունների դեպքեր են գրանցվել, դա անտրամաբանական է, եկեք մեզնից յուրաքանչյուրը իր վրա վերցնենք։ Երկրորդ, այսինքն մենք չենք կարող մեր քաղաքացուն ասել, քեզ չենք թողում այլևս, որ վերադառնաս Հայաստանի Հանրապետություն, սա առաջին արձանագրումը։ Երկրորդը, տեսեք, շատ ավելի լավ է, որ նա օթանավով վերադարձել, որտեղ եթե մենք օթային ճանապարհը փակեինք եւ ցավակայինը բացեինք, այս ընթացքում մեքենայով կգային մարդիկ բնակավայրերում, Մեղրի, Կապան, Գորիս եւ այլը, մինչեւ Երևան կշփվեին մարդկանց հետ, եւ գուցե այդ պարագայում ավելի դժվար կլինի, ավելի շատ թվով մարդկանց հետ կշփվեին, քան օթային ճանապարհով են գալիս, չնայած ցամաքային սահմանում նույնպես որոշակի հսկողություն արվում է, եւ ուզում եմ ասել, որ նաեւ իր հետ կատարված աշխատանքի արդյունքում է, որ այդ մարդը, երբ որ ջերմությունը մեկել հանկարծ բարձրացել է, ինքը քաղաքացիական բարձր գիտակցություն դրսևորելով միանգամից շտապ օգնությունական չէր եւ միանգամից տեղափոխվել է Իվանդանոց։ Այսինքն սա նրա այն աշխատանքի արդյունք է, որը կատարվել է Թեհրանից օթանավի մեջ, օթանավականում, եւ մեր առողջապահության նախարարության ներկայացուցիչները այդ աշխատանքը նրանց հետ կատարել են։ Ուզում եմ ասեմ, որ ընդհանրապես դա կարծում եմ քննարկումից դուրս է, մենք մեր քաղաքացուն չենք կարող Հայաստանի Հանրապետություն չթողել, այդպիսի բան ուղղակի չի կարող լինել, և սա կարծում եմ ակնհայտ կլինի, եթե մենք մեզնից յուրաքանչյուր իր վրա վերցնի այս իրավիճակը։ Հաջորդը, դուք գիտեք, որ բեռնափոխադրումները ընդհանրապես նույն ծավալով են իրականացվում, և նաև Իրանից եկող մեքենաների վարորդների նկատմամբ հատուկ հսկողություն է սահմանված, և ես կարծում եմ, որ մենք այս ռեժիմը համեն դեպս, քանի դեռ սրա համար շատ խիստ հիմնավոր պատճառներ չունենք, պետք է շարունակենք պահպանել։ Ինչու? Որովհետև ես վստահ եմ, որ եթե մենք սահմանը փակենք նաև բեռնափոխադրումների համար, շուկայում կսկսեն որոշակի վայրի վերումներ, ինչը որևէ կերպ չի կարելի թույլ տալ, և մանավանդ որ ասում եմ, դա համաճարակային իրավիճակի վրա նեգատիվ ազդեցություն չի ունենում։
Ամեն դեպս որ պահին կառավարությունը կտեսնի, որ այսպիսի որոշում կայացնելու անհրաժեշտություն կա, միանշանակ այդ որոշումը կայացնի, որովհետև հանրային առողջությունից եւ անվտանգությունից ավելի բարձր եւ ավելի կարեւոր բան մեզ համար չկա։ Մյուսը ընդհանրապես հաղորդակցության մյուս ուղիները փակելու առաջարկն է։ Մենք համաձայնենք, որ մենք բոլոր ուղիները չենք կարող փակել, որովհետև այսօր ցավոք սրտի վարակը շատ երկրներում կա եւ շատ երկրներում մենք ունենք քաղաքացիներ, որոնց տուն վերադառնալու հնարավորություն պետք է ընձեռվի, եւ շատ ավելի արդյունավետ է այն մեթոդը, որով մենք աշխատել ենք եւ աշխատում ենք, եւ այս պահի դրությամբ այդ մեթոդը ցույց է տալիս իր արդարացվածությունը, եւ այսօր տարբեր ուղություններով կան երկրներ, տարբեր երկրներում արձանագրվել են այդ դեպքերը, շատ մեծ թվով երկրներում են արձանագրվել եւ այդ դեպքերը, եւ մենք ուղղակի չենք կարող փակվել, որովհետեւ այդ երկրներն էլ չեն փակվել, մյուս երկրներն էլ չեն փակվել, եւ մենք ընդհանրապես մեր սահմանների հետ կապված առանց այն էլ խնդիր ունենք, մեր 4 սահմաններից 2-ը փակեն եւ որևէ կերպ չեն աշխատում։ Սա հաջորդ արձանագրում, ուզում եմ ասել, որ որոշումները պետք է լինեն ոչ թե էմոցիոնալ, այլ պրագմատիկ, հաշվարկված եւ այլն։ Այս առումով այսօր մենք մեկ այլ որոշում նույնպես կայացրել ենք, եւ մենք որոշել ենք, որպեսզի մեկ շաբաթ ուսումնական հաստատություններում դադարեցնենք դասերը, եւ սա արվում է ոչ միայն կամ եւ ոչ այնքան այն պատճառով, որ կա ուղիղ մեր վերլուծությունները ցույց են տալիս, որ մենք ուղիղ համաճարակային պրոբլեմ ունենք, այլ մեզ պետք է մի որոշակի ժամանակ վերցնել, ավելի մանրամասն հասկանալ, ինչ է կատարվում, եւ այդ ժամանակը ըստ էության հետեւյալ կերպ մենք օգտագործենք. Գառնանային արձակուրդները կտեղափոխենք մի շաբաթ առաջ, որպեսզի ընդհանուր առմամբ նաեւ ուսումնական պրոցեսը չտուժի, եւ այդ մի շաբաթվա մի քանի օրվա մեջ ավելի մանրամասն կհասկանանք, թե ինչ է կատարվում, եւ այդ տրամաբանության մեջ էլ կկայացնենք հետագա որոշումները։ Ամեն դեպքում դուք պետք է իմանաք, որ կորոնավիրուսի տարածումը կանխարգելող հանձնաժողովը աշխատում է անընդհատ, մենք վաղնել նիստ կանենք, եւ ուզում եմ եւս մեկ անգամ կոչանել, որ բացի կառավարության ներկայացուցիչների եւ պաշտոնական մարմինների տարածած տեղեկություններից, պաշտոնական տեղեկություններից որևէ այլ տեղեկատվության նկատմամբ վստահություն չունենակ, որովհետեւ հասկանալի է, որ ամենատարբեր նկատառումներով դեզինֆորմացիայի հոս կարող է լինել Հայաստանի ներսում եւ դրսից, հայտնի տեղերից, այնպես որ կառավարությունը բոլոր անհրաժեշտ ինֆորմացիան տվել է հանրությանը եւ կշարունակի տալ։ Ես հիշում եմ կառավարության նիստում ինչպես խոստացել էի, որ անպատշաճ ձևով եւ պատշաճ ժամանակներում ինֆորմացիան կհաղորդենք, եւ դա ճշգրիտ կատարվել է։ Դուք պետք է վստահ լինեք, որ բացառված է, որ կառավարությունը որևէ կենսական նշանակության անհրաժեշտ ինֆորմացիա հանրությունից թաքցնի, եւ բացառված է, որ կառավարությունը որևէ այլ նպատակ ավելի կարևոր համարի, քան հանրային առողջության անվտանգության, մեր բոլորիս առողջության եւ անվտանգության խնդիրները։ Բայց ուզում եմ ասել, որ այնուամենայնիվ այս պայմաններում պահպանելով հիգիենայի կանոնները, կանխարգելման կանոնները, առողջապահության նախարարը նույնիսկ խորհուրդ տվեց, որ այս ընթացքում լավ առիթ է օգտվենք համբուրվելով բարևելու սովորությունից հրաժարվելու հնարավորությունը, եւ ես էլ կիսում եմ այդ տեսակետը, մի քիչ ավելի զգոն լինենք, բայց ընդհանուր առմամբ պետք է ապրենք մեր բնականոն կյանքով, երեխաները իհարկե տներում կմնան, բայց մարդիկ, հիմա տեսեք օրինակ, նույն տրամաբանությամբ մետրոն աշխատում է, տրանսպորտը աշխատում են, տաքսիները աշխատում են, չենք կարող մենք ուղղակի կյանքը դադարեցնել, աշխատում ենք հնարավորինս ուշադիր լինել, զգուն լինել, արձանագրում ենք, որ այս վիրուսը այնքան սարսափելի չի, ինչքան նրա մասին
ասում ենք, պարզ էր սկզբնական շրջանում, երբ որ բռնկում տեղի ունեցավ, դա ամբողջ աշխարհում որոշակի խոճապային տրամադրություններ առաջացրեց, բայց հիմա մենք տեսնում ենք, որ ամենուր իրավիճակը ավելի ու ավելի կառավարել է։ Եվ մեր դեպքը ցույց է տալիս, որ իսկապես սարսափելի չէ վիրուսը, որովհետև մարդը վիրուսով հիվանդացել է, եւ այս պայն իրեն ուղղակի բժշկական օգնություն ցույց տալու անհրաժեշտություն չկա, որովհետև մարդը ջերմություն չունի, մարդը բողոք չունի, ինքը հիմա նստած սպասում է, եւ ըստ ամենայնի հույս ունենք, որ նրա օրգանիզմի իմունիտետը ինքը առանց որևէ կողմնակի օգնության կհաղթի այդ վիրուսին եւ դրանով ամեն ինչ կավարտվի։ Այնպես որ ժողովուրդ ջան, ամեն ինչ, կառավարությունը շատ հստակ կառավարում է իրավիճակը, եւ կառավարությունը որևէ հարցում չի շփոթեցնի, չի խափի, չի մոլորեցնի Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, եւ եկեք արձանագրենք, որ ձեզնից յուրաքանչյուրը իրավիճակը ընկալում է նույնքան սրտի մոտ, կամ ես ընկալում եմ նույնքան սրտի մոտ, ինչքան ձեզնից յուրաքանչյուրը, որովհետև կապ չունի վարչապետ ես, թե վարչապետ չես, նախարար ես, թե նախարար չես, այդ վիրուսը նույնքան վտանգավոր կամ ոչ ավելի վտանգավոր մյուսների համար։ Ես այսօր հետևյալը կանեմ, ես այսօր նաև մի քիչ հետո պլանավորում եմ մտնեմ 1-2 դեղատուն, հասկանամ դեղատուններում ինչ իրավիճակ է, եւ նաեւ իհարկե պարզ է, որ ամբողջ աշխարհում կա որոշակի ապրանքների, դիմակների դեֆիցիտ եւ այդպես շարունակ, բայց ելի ասում եմ, նույնիսկ դիմակների դեֆիցիտի պայմաններում չմոռանանք մեր ձեռքերը ախտահանելու մասին, չմոռանանք այդ առողջապահության նախարարության տարածած կանոնները պահպանելու մասին։ Այո, իրար հետ շփվելիս կարող ենք մաքսիմալ քիչ կոնտակտներ ունենալ, ձեռքով հնարավորինս բրշտալիս, հազալիս, եւ այլն, այդ պարզ կանոնները պահպանենք եւ ուղղակի արձանագրենք, որ իրավիճակը գտնվում է հսկողության տակ։ Եվ ընդ որում մենք բոլորս կոնտրոլի տակ պետք է առնենք խոճապային որևէ երևույթ, բացի վնասից ոչ մի օգուտ չի բերելու, և մենք միասին որևէ կասկած չունեմ այս իրավիճակը պատվով արժանապատվության ուժեղացած կհաղթահարենք։ Ցանկացած նորություն, որը կարևոր կլինի, այդ նորությունը դուք կիմանաք մեզանից, որևէ ուրիշ աղբյուր չփնտրեք ինֆորմացիա ստանալու, ցանկացած նորություն, որը անհրաժեշտ կլինի իմանալ, դուք կիմանաք մեզանից, և հույս ունեմ տեսակ, որ գիշերը ժամը 3-ին, 4-ին, 5-ին մենք աշխատել ենք, և այդ աշխատանքի մասին տեղեկատվություն ենք տվել ձեզ։ Այնպես որ դուխով, ժողովուրդ ջան, մենք այսպիսի իրավիճակներ ենք հաղթարել, կորոնավիրուսը ում շուննն է, որ մի հատ էլ կորոնավիրուսը մեր կյանքում ինչ-որ պրոբլեմներ առաջացնի, բայց իհարկե պետք է անլուր չվերաբերվել, զգոն վերաբերվել և հաղթել, ինչպես միշտ հաղթել ենք և պիտի հաղթենք։ Մնացած հարցերի մասին կխոսենք ավելի ուշ, այսօր ես մի հատ 1-2 դեղատուն կմտնեմ դեռ հասկանալու համար, թե ինչ է կատարվում և այդ ոլորտում մենք ինչ ունենք անելու։ Սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ և ծառայում եմ բոլորիդ Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, դուխով ժողովուրդ ջան, այսքան այսօրը, այսօր։ Ես պայն հավիճ, ես հոր երևելի եթերներ կունենակ, կամ եթեր, կամ եթեր։